Վերջին օրերին Լուիզիանա նահանգի բնակիչները ականատես եղան միջև 240 կմ ժամարագությամբ քամիների և հորդարատանձրևների նահանգը, այդ փոթորիկի թիրախում էր։ Այն կարևոր փորձություն էր նահանգի համար, հաշվի առնելով, որ այս նույն շրջանում 16 տարի առաջ Նոր Օրլեանը ենթարկվել էր Կատրինա փոթորիկի ավերիչ հարվածներին։ Կատրինան մեծ ավերածություններ էր գործել Նոր Օրլեանում, որի հետևանքով զոհվել էր մոտ 1800 մարդ։ Իշխանություններն այս տարիներին մեծ ներդրումներ են կատարել Նոր Օրլեանի ենթակառուցվածքներում քաղաքաջր հեղեղից ապահովելու նպատակով։ Արդյունքում այդափոթորկի ժամանակ հնարավոր դարձավ զերծմնալ ջր հեղեղից Նոր Օրլեանում, սակայն շրջակա փոքր քաղաքները կարող չեղան խուսափել բնական այս աղետից։ Նոր Օրլեանի բնակիչ Ջեսիկա Բորդելոնիի կարծիքով անհրաժեշտ է կենտրոնանալ փոքր քաղաքների վրա, ինչպիսիք են օրինակ Լապլայսը և Դոնալդսոնվիլը, քանի որ դրանք որևէ կերպ պաշտպանված չեն բնական աղետներից։ Նոր Օրլեանի բնակիչներից շատերն այս անգամ որոշեցին չհեռանալ իրենց նահանգից, նրանք մնացին տանը և պատրաստվեցին գալիք զարգացումներին։ Քաղաքի մեկ այլ բնակիչ Ռենե Հերբերտը պատմում է, որ դա իսկապես դժվարին և սարսափելի փորձություն էր, ուժեղ քամին ավերածություններ էր գործել շուրջ բոլորը, ամուսինը ստիպված էր դուրս գալ փողոց և այդ ուժեղ քամու տակ հավաքել փոթորկի արդյունքում կոտրված ծածկի մետաղյա կտորները, որպեսզի դրանք չվնասեն հարևանների գույքն ու ավտոմեքենաները, պատմում է Հերբերտը։ Նրա խոսքերով այս փոթորիկը տարբերվում էր Կատրինայից, քանի որ իրականում ավելի շատ վնաս հասցել էին ուժեղ քամիները, հարվածները ստացան անգամ այն շրջանները, որոնք չեն տուժել Կատրինայի ժամանակ։ Նա նշում է, որ նման դեպքերում սովորաբար նրանք հոսանքազրկված են մնում 3-5 օր, սակայն այդայի ժամանակ վնասվել է էներգամատակարարող Entergy ընկերության հիմնական աշտարակներից մեկը, որն ընկել է Mississippi գետը։ Դրա պատճառով հոսանքի մատակարարման վերականգնումը ուշանում է, նշում է Նոր Օրլեանի բնակիչը։ Շուրջ 2 միլիոն տուն և ձեռնարկություն Լուիզիանայում մնացել են առանց էլեկտրականության, ըստ վերջին տվյալների, մոտ 430,000 մարդ շարունակում է մնալ հոսանքազրկված, իսկ որոշ շրջաններում, որոնք գտնվում են Նոր Օրլեանից դուրս, պայքարը ջրհեղեղի դեմ շարունակվում է։ Լիլիա Նիսեմովա, Աննա Հեյս, Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։